Լճաշենի Մանչուկ մանկապարտեզում հունիս 1-յան տոնական միջոցառմանը երեխաները մեծ ոգևորությամբ հանդես են եկել իրենց երկու պարով։ Կազմակերպվել է նաև կավճանկարչություն և Սպորտլանդիա։ Միջոցառմանը ներկա է եղել նաև համայնքի ղեկավար Կորյուն Մարկարյանը, ով նվերներ է բաժանել բոլոր երեխաներին։ Հունիսի 1-ին երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված միջոցառում տեղի ունեցավ Լճաշենի Մանչուկ մանկապարտեզում։ Աշնանգույների նախշուն խաղիկնես, դու ծմեր պապիկի անուշ բալիկնես, դու կարնան ծաղկունքի սողու շաղիկնես։ Լճաշենի Մանչուկ մանկապարտեզը նոր է վերանորոգվել և հագեցել է նոր գույքով։ 2018 թվականից կառավարության կողմից իրականացվող համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղված 12 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրի շրջանակներում, որից 8 միլիոնը Լճաշեն համայնքի, իսկ 5 միլիոնը կառավարության կողմից է ներդրվել, իրականացվել ու դեռ շարունակվում են Մանչուկ մանկապարտեզի ողջ տարածքի բարեկարգման աշխատանքները, տեղադրվել են նոր խաղամիջոցներ։ Հունիս 1-յան միջոցառմանը ներկա էր Լճաշեն համայնքի ղեկավար Կորյուն Մարկարյանը, համայնքապետարանի աշխատակիցներ, ծնողներ, հրավիրյալներ, ամենուր խինդ ու ծիծաղ, երեխաներ իրենց գեղեցիկ կատարումներով ուրախացրին բոլորին։ Ինչը կարող է այնքան վառ լինել, քան մանկան ժպիտը, և ինչը կարող է այնքան ուրախացնել մարդուն, քան երեխաների վառվռուն աչքերը և ուրախ ու անմեղ խաղերը։ Մանչուկ մանկապարտեզում երեխաների օրը նշվեց մեծ խանդավառությամբ։ Ամեն տարի այսօրը Լճաշեն համայնքի ղեկավար Կորյուն Մարկարյանի անմիջական ջանքերով երեխաների օրը դառնում է անակնկալներով լեցուն։ Այս անգամ ևս բազում երեխաներ արժանացան նվերների համայնքի ղեկավարի կողմից։ Սիրելի համագյուղացիներ, հակարժան կոլեկտիվ, մեր շատ սիրելի փոքրիկներ, ես սրտե շնորհավորում եմ այսօր ձեզ այս գեղեցիկ օրվա երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ ձեզ առողջություն, հաջողություն, ցանկանում եմ ձեզ անամփ երկինք, անհոգ մանկություն։ Պետք է մենք այնպես անենք, որ այս երեխաները վաղը մյուսօր մեծանալուց հանկարծ ու անկած մեզ չմեղադրեն։ Կրկին անգամ շնորհավորում ենք, սիրելի ծնողներ, ձեր բոլոր փոքրիկների տոնը դուք շնորհավոր լինեն։ Ընկեր Մարկարյանը այսօր ոչ մի պակաս բան չի թողել, որպեսզի մեր երեխաները ապրեն լիարժեք մանկությունը իրենց։ Ասում են, օրը ավելի գեղեցիկ է, քան այն մենք ապրում ենք, բայց մենք ապրում ենք մեր երեխաներով, և օրը գեղեցիկ է նրանցով, նրանք են մեր օրվա, մեր կյանքի ժպիտը, մեր անձնական ուրախությունը, սակայն նաև մեր երեխաները մեր զգաստությունն են, որովհետև երեխաներին չենք դաստիարակում միայն այն ժամանակ, երբ նրա հետ խոսում ենք կամ խրատում, կամ հրամայում։ Մենք նրանց դաստիարակում ենք կյանքի յուրաքանչյուր պահին։ Երեխան տեսնում է, զգում շրջապատի ամեն մի փոփոխություն, որ մենք չենք նկատում։ Հենց այս հանգամանքն է ստիպում մեր մանկապարտեզի փոքրատիվ անձնակազմին ուշադիր և զգաստ լինել երեխաների դաստիարակության գործում։ Ոչ միայն այսօր է ձեր տոնը, այլ ամեն Աստծո օր ձեր տոնն է, որովհետև մենք ձեզնով ենք ապրում ու արարում։ Շնորհավոր հունիսի 1, սիրելի երեխաներ։ Եվս մեկ անակնկալ մատուցվեց համայնքապետի կողմից, տեղի ունեցավ Հովհաննես Թումանյանի անբան հուրին ներկայացումը, որին մեծ ուշադրությամբ և ուրախությամբ հետևեցին երեխաներն ու նրանց ծնողները։ Ես սովորական ասում եմ, վաճառական, ես կողմերից անց եք ելում, հերմից լսեցի ուրախ երգի ձենը, հա, մեկ էլ իմացա, որ մի ջահ է, սիրուն, աշխատաս է ու ոչ այդ աղջիկ։ Հա, շատ աշխատաս է։ Լճաշենի համայնքային իշխանությունների ուշադրությունը Լճաշենի երեխաների օրը բովանդակալից անցկացնելու համար մշտական է։
Բացի դպրոցից եւ մանկապարտեզից համայնքում գործում են նաեւ սպորտ դպրոցը, երաշտական դպրոցը, մշակութային կենտրոնում պարային ուսուցողական այլ խմբակներ, այս ամենը արվել է երեխաների համար եւ այդ ուշադրությունը երեխաների հանդեպ միշտ էլ եղել ու շարունակվում է ամբողջ տարվա ընթացքում, ուղեկցվելով նաեւ բազում մարզամշակութային միջոցառումներով, որոնց հերոսները հենց իրենք, երեխաներն են։ Համեստ Ղուկասյան, Գնել Հովանիսյան, Սևանի Էստիվ 1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։